Հայաստանի ամենաաղքատ մարզում Շիրակում գործարարները մի քանի տարի է կառավարությունից հարկային արտոնություններ են խնդրում բիզնեսը զարգացնելու համար։ Կառավարությունը միջդեռ մերժում է պատճառաբանելով, թե կոռուպցիոն ռիսկեր կարող ենի հայտ գալ։ Այսօր քաղաքապետարանում կազմակերպված հանդիպմանը կրկին դայր գլխավոր թեման՝ գործարարներն էլի փորձում են իշխանություններին համոզել, որ նոր աշխատատեղեր հնարավոր է ստեղծել միայն հարկային արտոնությունների տրամադրմամբ։ Երկիները, որոնք հայտնվել են մեր վիճակում, ասենք Կորեան է, Գերմանիան է, երկրորդ համաշխարհից հետո, իրենց մոտ պետությունը լուրջ քայլեր է արել, հարկային արտոնություններ է տվել, լուրջ, այդ առաջինը, մենք չենք խոսա դրանից հիմա, հետո երկրորդը, եթե մենք ուզենք արդարություն զարգացնենք, պետք է ոչ թե վարկ տանք, այլ պետք գումարը տանք, ու ասենք խնդրեմ, բարեք, ստեղծեք արդարություն, անհատույց տանք այդ գումարը, բայց ակնկալելով, որ դե այդքան աշխատատեր կստեղծվի։ Շիրակի մարզի գործարարների միության նախագահ Կարապետ Ներսիսյանը ակնառու օրինակ է բերում, ապա ցուցելու, թե մայրաքաղաքից 120 կիլոմետր հեռավորությունը ֆինանսական ինչպիսի դժվարություններ է իրենց համար ստեղծում։ Հարգային այդ բերի հետևացումը իրոք Գյումրիի համար շատ կարևոր է, շատ կարևոր է։ Մենք այդ հասարակ համեմատական, ինչ որ Երևանում բույկը, նույն բույկը, նույն քառակուսի մետրով անշարժ բույկը գնահատվում է 100 դոլար, Գյումրին էլ Երևանից եկող գնահատումը գնահատում է 30 դոլար կամ 20 դոլար։ Եթե այդ հսկայական տարբերությունը կա, արի գոնե մի չեչինի հարկերի տարբերություն տեղի։ Երկու շաբաթ առաջ Գյումրի այցելած վարչապետ Հովիկ Աբրահամյանն այսպես ասած բարի լուրով էր եկել հայրաքաղաք։ Շվեյցարահայ գործարար Վարդան Սեմակեշը Շիրակի մարզում պատրաստվում է 10 միլիոն դոլար ներդնել գործարարներին տարեկան 5% տոկոսադրույքով երկարաժամկետ վարկ տրամադրելով։ Այսօր քաղաքապետարանում գործարարները հավաքվել էին քննարկելու այդ ծրագիրը։ Նախկինում այսպիսի խոստումների մասին մի քանի անգամ լսած, բայց դրանց արդյունքն այդպես էլ չտեսած գյումրեցիները այս անգամ էլ են թերհավատ։ Այսինքն ոչ մի անգամ օգուտ չեն տալու։ Այսօր ունեմ մեզ պետքի ներքնասարքումներն ունենք, ամեն բանի կա։ Միայն ուզում ենք նոր վերանորոգենք, նորը գնենք։ Եթե կարող ենք կոգնենք մեզ, մեզի բարդը պետք։ Գյումրիում վարչապետ Հովիկ Աբրահամյանը խոստացավ նաև կարճ ժամանակում 300 նոր աշխատատեղ բացել։ Մկոնկրետ այսքան բարդու ներկայությամբ ինձ պետք է, որ Գյումրի քաղաքում 300 աշխատատեղ բացվի արագ, կառավարությունը ինչ պետք է անի։ Գյումրիի ընկերություններից մեկը հիմա աշխատում է բիզնես ծրագրի վրա, հաշվարկներ է անում, թե որքան գումար կպահանջվի այդ աշխատատեղերը բացելու համար, արդյոք հերթական խոստումն է, թե այն կիրականանա, ամիսներ անց պարզ կդառնա։ Մինչ այդ հանրապետության երկրորդ քաղաքում հիմնական աշխատատեղերն ապահովում են փոքր ու միջին բիզնեսի հաշվին, դա էլ հատուկ են, թեթև արդյունաբերության արտադրամասերն են, ամենաշատը մի քանի 100 աշխատատեղերով և սպասարկման ոլորտը, որտեղ մի օբյեկտը բացվում է, մյուսը փակվում։